Նախընտրական շրջանում խոստացել էր ազգային ժողովում բարձրացնել մարտի 1-2-ի դեպքերով ժամանակավոր հանձնաժողովի ստեղծման հարցը։ Մենք մեր այդ խոստումը իրականություն ենք դարձնում եւ այսօր ձեզ ուզում եմ ներկայացնել այդ նախաձեռնության կամ որոշման նախագծի հիմնական կետերը։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի որոշումը նախագիծ 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում 10 անձանց սպանությունների, քաղաքացիական անձանց, ոստիկանության աշխատակիցներին ու զինծառայողներին հրազենային ու այլ մարմնական վնասվածքներ պատճառելու դեպքերով Հայաստանի Հանրապետության ոստիկանության հատուկ քննչական ծառայության Եվ Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ձեռնարկած միջոցառումների ու գործողությունների հիմնավորվածության եւ օրինականության հարցը ուսումնասիրող Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի ժամանակավոր հանձնաժողով ստեղծելու մասին։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը նկատի ունենալով, որ մինչ օրս բացահայտված չեն Երևան քաղաքում 2008 թվականի մարտի 1-2-ին կատարված 10 սպանությունները բացահայտված չեն նաև 100-ից ավելի անձանց հրազենային, գնդակային ու բեկորային եւ այլ մարմնական վնասվածքներ պատճառելու դեպքերը։ Երկրորդ, որ թեև սպանությունների եւ մարմնական վնասվածքներ հասցնելու դեպքերով հարուցված քրեական գործերը կասեցված ու կարճված չեն, Սակայն դրանցով որևէ առաջընթաց չի արձանագրվել, ինչի արդյունքում սպանվածների իրավաճորդները, մարմնական այդ թվում ծանր, վնասվածքներ ստացած հարյուրավոր քաղաքացիներ մինչև օրս չեն օգտվել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ ունեցած դատական պաշտպանության իրավունքից և չեն ստացել օրենքով նախատեսված համապատասխան փոխհատուցում։ Երրորդ, որ թե ԱԺ-ում ներկայացված եւ թե արտախորհրդանական քաղաքական ուժերը, հասարակական լայն շերտերն ու միջազգային կառույցները շահագրգիռ են 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում տեղի ունեցած ծանրագույն հանցագործությունները բացահայտելու, բոլոր մեղավորներին ի հայտ բերելու եւ պատժելու հարցում։ 4. Որ մարտի 1-2-ի դեպքերի բացահայտմանը նոր թափ հաղորդելու իրավապահ մարմիններին ու ՀՀ գլխավոր դատախազությանը ուղված ՀՀ նախագահի հանձնարարականից ավելի քան 1 տարի անցել այդ սպանությունների, այլ ծանր հանցագործությունների բացահայտման հարցում որևէ տեղաշարժ արձանագրված չէ։ 5. Որ մինչև օրս կատարված չեն ԵԽԽՎ թիվ 1609, 1620, 1643 եւ 1677 բանաձևերի մարտի 1-2 իրադարձությունների եւ դրանց հանգամանքների անկախ, անկողմնակալ եւ վստահելի հետաքննություն անցկացնելու, մահվան բոլոր դեպքերը բացահայտելու Հայաստանի Հանրապետության ուղղված պահանջները։ 6. Որ միջազգային այլ կարևոր կառույցներ իրենց փաստաթղթերում, մասնավորապես Եվրոպայի միությունն իր 12 թվականի մայիսի 15-ի տարեկան զեկույցում պահանջում են անցկացնել 2008 թվականի մարտի 1-ին դեպքերի լիարժեք հետաքննություն, բացահայտել այդ բախումների ընթացքում տեղի ունեցած մահվան պատճառները, ղեկավարվելով Հայաստանի Հանրապետության Սահմանադրության 73-րդ Ազգային ժողովի կանոնակարգ Հայաստանի Հանրապետության օրենքի 22-րդ հոդվածներով որոշում է, այսինքն ազգային ժողովը որոշում է։ Առաջին, ստեղծել ժամանակավոր հանձնաժողով, այսուհետ հանձնաժողով 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում 10 անձանց սպանությունների, քաղաքացիական անձանց, ոստիկանության աշխատակիցներին եւ զինծառայողներին հրազենային ու այլ մարմնական վնասվածքներ պատճառելու դեպքերով ՀՀ ոստիկանության հատուկ քննչական ծառայության
Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության ձեռնարկած գործողությունների ու միջոցառումների օրինականության ու հիմնավորվածության հարցը ուսումնասիրելու եւ ազգային ժողովին եզրակացություն ներկայացնելու համար։ Երկրորդ, հանձնաժողովի խնդիրներն են ուսումնասիրել. Ա. 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում կատարված սպանությունների, հրազենային ու այլ մարմնական վնասվածքներ հասցնելու դեպքերի հանգամանքները, դրանց պատճառներն ու կատարմանը նպաստող պայմանները, այդ դեպքերին պետական կառույցների ու պաշտոնատար անձանց ունեցած առնչությունները, Բ. Հայաստանի Հանրապետության ոստիկանության հատուկ քնչական ծառայության և գլխավոր դատախազության ձեռնարկած գործողությունների օրինականությունն ու հիմնավորվածությունը։ Երրորդ կետը նախագծի հանձնաժողովն իր առջև դրված խնդիրներն իրականացնելիս իրավունք ունի հարցումներով դիմել պետական և տեղական ինքնակառավարման մարմիններին, այդ թվում հետաքննության և նախաքննության մարմիններին, ՀՀ գլխավոր դատախազությանը, որոնք հնարավորինս սեղ ժամկետներում պետք է տրամադրեն անհրաժեշտ տեղեկություններ։ Երկրորդ կամ Բ. Հանձնաժողովի որոշմամբ հրավիրել պաշտոնատար անձանց հանրային ծառայողների, իսկ քաղաքացիների համաձայնությամբ նաև անհատ քաղաքացիների հանձնաժողովում քննարկող հարցերի վերաբերյալ նրանցից պարզաբանումներ ստանալու նպատակով։ Եվ Գ. Իր աշխատանքներում ներգրավել համապատասխան մասնագետների և փորձագետների։ Չորրորդ կետ, հանձնաժողովի անդամները հանձնաժողովի որոշմամբ կարող են այցելել ձերբակալվածների և կալանավորվածների պահելու վայրեր, հանդիպել ազատազրկման ձևով պատիժը կրող անձանց հետ։ Հինգերորդ, հանձնաժողովի կազմում ընդգրկվում են մեկական պատգամավորներ ազգային ժողովի խմբակցություններից։ Իմ ձեռքի տակ է նաև այդ առաջին, այսպես ասած, մարտի 1-ի հանձնաժողովի ստեղծման որոշումը, պարոն Տիգրան Թորոսյանի ստորագրությամբ, որը ընդունվել է։ Ստեղծել ժամանակավոր հանձնաժողով 2008 թվականի մարտի 1-2-ին Երևան քաղաքում տեղի ունեցած իրադարձությունների և դրանց պատճառների վերաբերյալ ազգային ժողով եզրակացություն ներկայացնելու համար։ Մեր խնդիրը լիովին այլ ձևակերպում ունի, կարող եմ մեկ անգամ ևս ընթերցել, եթե կա կարիք կա։ Ավելին ասեմ, իրենք այստեղ մանրամասել են 3 կետեր, որոնցով միայն մի կետն է որոշ չափով առնչվում մեր հանձնաժողովի նախագծի ուսումնասիրման առարկայի հետ։ Օրինակ, տեղի ունեցած բռնությունների, ինչպես նաև ոստիկանության գործողությունների համաչափության, իրավչափության խնդիր, որը մենք այդպիսի խնդիր չենք դնում։ Զոհվածների մահվան հանգամանքների ճշտում, ճիշտ ասած, տեսեք, իրենք գրել են զոհվածներ։ Մենք զոհվածների հետ գործ չունենք, զոհվածը, օրինակ, հակառակորդի գնդակից մահացածը, սպանվածը իմ համար զոհված է, որտեվ դա զոհվում է հայրենիքի սահմանները պաշտպանելիս։ Բայց տվյալ դեպքում մենք գործ ունենք սպանությունների հետ, եւ այս տուժողները զոհվածներ չեն, սրանք սպանվածներ են։ Դրա համար մենք առաջարկում ենք պարզել այդ սպանությունների հանգամանքները եւ այն գնահատականները, որոնք տրվել են այդ սպանության գործերով այդ իրապա մարմինների կողմից։ Երրորդ, նման իրադարձությունների կրկնումը բացառող քաղաքական, իրավական եւ այլ։ Մենք այսպիսի խնդիրներ չենք առաջարկում, եւ եթե ֆորմալ ինչ որ անվանումը ձեզ հիշեցնում է այս հանձնաժողովի ստեղծումը նախկին հանձնաժողովը, դրանք բովանդակային առումով լիովին տարբեր հանձնաժողովներ են եւ տարբեր հարցերի շուրջ պետք է ուսումնասիրություններ կատարեն և եզրակացություն ներկայացնեն ազգային ժողովին։